Morgen eins mal mit. Պաշտպանության մեծարգո նախարար, պարոնայք գեներալներ և սպաներ, հարգելի ներկաներ, այսօր հայոց բանակի օրն է և նախ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր այն զինծառայողների, կամավորների, ազատամարտիկների հիշատակ, ովքեր իրենց կյանքն են զոհաբերել հանուն հայրենիքի։ Հայոց բանակը և Հայաստանի Հանրապետություն, Արցախը, հայ ժողովուրդը բավականին ծանր և դաժան փորձության միջով են անցել և անցնում, կապված 44-հարյա պատերազմի հետ, և ես ուզում եմ ընդգծել, որ իհարկե այս դառնության միջավայրում մենք չպետք է մոռանանք այն անօրինակ սխրանքները, հերոսությունները, որ հանուն հայրենիքի պաշտպանության 44-օրյա պատերազմի ընթացքում իրականացրել են մեր բազմաթիվ զինվորներ, սպաներ, գեներալներ, կամավորներ հանուն հայրենիքի պաշտպանության։ Իհարկե, մենք այսօր պիտի կարողանանք ըստ արժանվույն գնահատել այն զոհողությունները, որ մեր զինվորները, մեր սպաները, մեր գեներալները, կամավորները ցուցաբերել են այս պատերազմի ընթացքում, և մենք պետք է կարողանանք նայել ապագային, և մենք պետք է կարողանանք ապագային նայել լավատեսորեն, և այսօր իհարկե նաև մենք պետք է կարողանանք ինքներս մեզ հարց տալ, թե ինչը այնպես չեն կարել այս ընթացքում, որպեսզի մեր երկրի և մեր բանակի դիմակայությունը ավելի բարձր մակարդակի լիներ։ Եվ սրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե մենք պետք է ստանանք, այս հարցերին պետք է առերեսվենք, և սա մեր առաջիկա ամենակարևոր անելիքն է։ Ընդ որում ուզում եմ արձանագրել, որ այս անելիքը որպես օրակարգ արձանագրված է պաշտպանության նախարարության կողմից, այս անելիքը որպես օրակարգ արձանագրված է զինված ուժերի գլխավոր շտաբի հրամկազմի կողմից, և սա մի աշխատանք է, որը արդեն փաստացի սկսել է իրականացվել, և այս աշխատանքի արդյունավետությունից մեծապես կախված է մեր երկրի անվտանգության մարտահրավերների հետագա սպասարկումը, և մեր երկրի և զինված ուժերի մարտունակության և դիմակայության հարցերի հետագա լուծումը։ Մի բան ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության, Արցախի հայ ժողովրդի անվտանգությունը ինչպես նախկինում, այսօր էլ շարունակում է մնալ բացարձակ առաջնահերթություն, և որ այդ անվտանգության ապահովման թիվ մեկ գործիքը Հայաստանի բանակն է, Հայաստանի զինված ուժերը։ Եվ մենք պետք է նաև հստակ կապը արձանագրենք Հայաստանում տեղի ունեցող տնտեսական, իրավական, նաև քաղաքական պրոցեսների և զինված ուժերի մարտունակության, որովհետև զինված ուժերը իրենք առանձին վերցրած կղզի չեն, և նրանք կրում են բոլոր այն ազդեցությունները, բոլոր այն պոզիտիվ և նեգատիվ երևույթների հետքը, որ մենք ունենք և ունենում ենք մեր երկրում, սկսած տնտեսական գործունեության և հարկեր վճարելու կուլտուրայից։ Ի վերջո, ինչի վրա է հիմնված մեր բանակը, ինչի վրա է հենվում և զարգանում մեր բանակը, այն միջոցների, որոնք
տնտեսության, հանրության, քաղաքացիների կողմից հավաքագրվում և տրվում են բյուջեով բանակին ապահովելու համար բանակի նպատակները, կարիքները և այդպես շարունակ։ Եվ մենք պետք է այս մարտահրավերները, այս օրակարգը նորովի գնահատենք, նոր մոտեցումներ և նոր ընկալումներ և ըմբռնումներ ձևավորենք այս օրակարգի վերաբերյալ, որը պիտի երաշխավորի մեր երկրի անվտանգություն։ Իհարկե ժամանակակից աշխարը այնպիսի կառուցվածք չունի, որտեղ երկրները առանձին վերցրած իրենք իրենց անվտանգությունը ամբողջությամբ և համապարփակ ապահովելու հնարավորություն ունեն։ Նույնիսկ աշխարի ամենահզոր երկրները փնտրում են դաշինքներ, ձևավորում են դաշինքներ և փոխօգնության տրամաբանության մեջ են դնում իրենց երկրների անվտանգությունը, և այս առումով Հայաստանի Հանրապետությունը նույնպես բացառություն չէ, և մենք մեր դաշնակցային հարաբերությունները մեր անվտանգության հիմնական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ պետք է շարունակենք զարգացնել, պետք է շարունակենք զարգացնել մեր հարաբերությունները հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում և միջազգային մեխանիզմներով նույնպես ապահովենք մեր երկրի և մեր ժողովրդի անվտանգությունը, բայց ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրել, որ մեր երկրի անվտանգության համատեքստում անելիքը առաջին հերթին մերն է, և աշխատանքը առաջին հերթին մերն է, և մենք այդ աշխատանքը պետք է կատարենք անհոգնել, առանց ընկճվելու և առանց հորետեսության, և մենք պետք է լավատեսությամբ զինվենք մեր ապագան, մեր ապագա անվտանգային միջավայրը կառուցելու համար։ Ես ուզում եմ բանակի օրվա առիթով շնորհավորել մեր բոլոր զինծառայողներին, զինվորներին, մեր բոլոր գեներալներին, մեր բոլոր կամավորներին, մեր բոլոր ազատամարտիկներին, ում գործունեությունը դրվել է հայոց բանակի ձևավորվա հիմքում։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր զինծառայողներին իրենց կատարած ծառայության համար։ Այսօր և երեք նրանց ծառայությունը շատ բարդ է եղել և շարունակում է մնալ բարդ։ Բոլոր առումներով, ընդ որում պատերազմից հետո բնականաբար բազմաթիվ նոր բարդություններ են առաջացել, բայց պատերազմից առաջ էլ զինծառայողի մասնագիտությունը և ծառայությունը հեշտ չի եղել Հայաստանի Հանրապետությունում և կապված է եղել բազմաթիվ դժվարությունների հետ, և իսկապես զինծառայող լինելը մեծ պատիվ է, զինվորական լինելը մեծ պատիվ է, առավել ևս Հայաստանի Հանրապետությունում, բայց նաև պետք է խոստովանենք, որ մեծ փորձություն է յուրաքանչյուրի համար։ Մեծ փորձություն է ոչ միայն հենց իրենց զինծառայողների, այլև նրանց ընտանիքների համար, ովքեր անցնում են բազմաթիվ բարդությունների միջով, ովքեր հաղթահարում են բազմաթիվ բարդություններ, և ես ուզում եմ նաև մեր բոլոր զինծառայողների ընտանիքներին շնորհակալություն հայտնել իրենց համբերության համար, իրենց տոկոնության համար և այն բանի համար, որ իրենք ամուր կանգնած են իրենց զինծառայող հարազատների թիկունքին և ապահովում են նրանց նվիրական ծառայությունը Հայաստանի Հանրապետությանը։ Պարոնայք գեներալներ, պարոնայք սպաներ, ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն նվիրումի համար, այն զոհողությունների համար, այն ծառայության համար, որ դուք մատուցել եք Հայաստանի Հանրապետությանը։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել և համոզմունք հայտնել, որ այդ ծառայությունները կգնահատվեն ըստ արժանվույն։ Թող տպավորություն չստեղծվի, թե ես պնդում եմ, թե զինծառայողները, ինչպես նաև բոլորիս ծառայությունը, անթերի է, կատարյալ և զերծ սխալներից և բաստողումներից։ Ամենևին այդպես չէ և չկա այդպիսի ծառայություն ոչ միայն Հայաստանում, այլև ընդհանրապես որևէ տեղ, բայց այնուամենայնիվ մենք ապագան կառուցելու համար պետք է կարողանանք ըստ արժանվույն գնահատել
իսկապես գնահատանքի արժանի ծառայությունները եւ վճռականություն ցուցաբերել, համարձակություն ցուցաբերել, առերեսվել թերությունների հետ, գնահատել այդ թերությունները, շտկել այդ թերությունները, արմատախիլ անել այդ թերությունները եւ այս աշխատանքի արդյունքում ես համոզված եմ, որ մենք կունենանք մեր խնդիրների լուծումը եւ մենք կունենանք այն իրավիճակը, որի մասին երազել ենք եւ երազում ենք, եւ մենք անպայմանորեն կհասնենք մեր խնդրի լուծմանը, այն է Հայաստանի եւ Արցախի ժողովուրդների անվտանգության ապահովմանը, եւ սա մեր առաջնային խնդիրն է եղել երեք, սա մեր առաջնային խնդիրն է այսօր։ Շնորհակալ եմ։